Հայրապետական օրհնությամբ ու քրիստոնեական չեմ սիրով գողջունեմ մեր ժողովրդի բոլոր զավակները այս հոգեբարար բահում։ Ցուցահանդեսներ ու առիթով ես այնքան գուրախանամ, երբ կտեսնեմ ձնող իրենց սավակներ ու ցերքեն բռնած կուքան այստեղ, հայ քիրք տեսնելու, հայ քիրք ունենալու, հոգիս ուրախությամբ կլեցվի, երբ կտեսնեմ, գլսեմ, թե մեր թմրոցներ ու աշակերտներ այստեղ կուքան, իրենց փոքր լումայով հայ քիրք կքնեն, որպեսի հայ քիպտանին իրենց ծնողներուն։ Սիրդս այնքան ուրախությամբ կհորթի, երբ հայ անդանիքները ներս ես կտեսնեմ կրատարաններ, հերադեսիլին, ռադիոին և անդանիքին պատկանող այլ առարգաներուն գողքին, հայ ընդանիքը պետք է ունենա իր կրատարանը։ Հայ ընտանիքը այսօր համաշխարհայնացած այս տարում, երբ մեր պայմանները, երբեմն մեր առաջնահերթությունները, մեր գարիքները գհերացնեն մեզ հայ կրկեն, հայ մամուլեն, հայ լեզվեն, առավել քան երբեք հայ ընտանիքը գոչված է բահաբանը, Başbanı u daratı çallalu hay kirin hay kırkin. Sireli inerganev mer yegegetsin tareru ıntatskin. Borbes mezındanik miştigaze bahabanı başbanı u arakyalı hay kırkin. Մեր եկեղեցվո այս կարևոր առաքելությունը, մեծիդան ընգիլիգյո կաթողիկոսությունը տասնամյակներ շարունակ կշարունակե վերանորոգ հավատքով ու նվիրումով։ Ահավասիկ մայրավանքեններս, մենք քիրք կդպենք, քրական մրցանակներ կհաստատենք, որպեսի հայ քիրքը երթա մեր ժողովրդին, ցուցահանդեսներ կկազմակերպենք, հայ կրողները կքաչալերենք, որպեսի հայ քիրով ու քիրքով լեցվի մեր կյանքը։ Այս ցուցահանդեսին մենք սկսանք 33 տարեր առաջ, և այսօր ցուցահանդեսը դարիներու ընթացքին ջոխացավ, հազմացավ, և սկսամ մեր ըսպյուրքի բոլոր կահույքները մասնակցիլ։ Այսօր ես կուզեմ կարևորությամբ շեշտել, որ հետ այսօրիկ մեծիդան ընգիլիգյո կաթողիկոսության կազմակերպած այս ցուցահանդեսները պիտի դառնան, բարձած են արդեն, համասփյուռքյան հայ կրկի ցուցահանդես, և սա պահուն կհրավիրեմ ըսփյուռքի քաղուտներում մեր բոլոր զավակները, հրադուները, հրադարակչատուները, քիրք կրողները, քիրք տվողները, քիրք սիրողները մասնագից դառնալու այս համասփյուռքյան ցուցահանդեսին։ Այո, հայ քիրին ու հայ քրքին նկատմամբ մեծիդան ընգիլիգյո կաթողիկոսությունը իր ցուցաբերած նախանցախ ընտրության խորձնական արդարություն տված է ու գշարմագ է դալ, և այդ
Korsnagan Ardaydutyan Aylmek Garevor Yeresa Tartsav Verchin Amisnerum Inchpes Vasta Palsetsik Hay Lezvi U Hatkabes Aremda Hayreni Nanchin Timats Mersurp Atorim Badasganadu Veraperuma Hamakumar gazma gerbetsink. Yer menk miayn hamakumar nerov çenk pavarar vir. Al hamakumarı korzın tatski. Arakelutyan gporçenk veradzel. Mer garutnerun, mer jogovurti zavaknerun korzon masnaktutyan. Yev yerp desank, yev gabring arten. Te arem da hayerena aysor nahanchi meche ammende sireliner li pananenes kesyal menk chen kernar andar permanal hedevapar voroshatsenk hay lesvi hatkabes arem da hayereni bashmanutyan khorurtsma gazmel Mer madavoragan nerun, lesvaket nerun mastak tutyam. Yemer surp atorin hovana vorutyam. Vorbesi garenang aispes. Hama hump miade jikov. Khorzen tatskov. Hay lezun aremada hayerena başbanel püregatsnel. Մեր ժողովրդի յանքներս բորոբեդև լեզուն մեր ինքնության աղբյուրն է մեր քոյության ու հավերժության երաշխիքը Սիրելի ներգաներ 2012 տարին հայ քրքի դբակության 500 ամյակն է Այս դարին նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաձայնությամբ ու որոշումով Երևան քաղաքը Հայաստանի մայրաքաղաքը միտի հրճակվի քրքի մայրաքաղաք Հետևաբար այս ուրախ առիթով եւ հավատարիմ մեր Սուրբ Աթորին Nahan sahantrutyan, badaskanadvutyan, hay kırkin nıgatmam, serpolorin nergayutyam, 2000 dasni ergu darin, mer hayrabedagan kirov, gahar çagenk, hay kırki darin. Ես վստահ եմ, որ 2012 դարվան ընթացքին մեր ժողովրդի բոլոր զավակները Հայաստանեն մինչև Արցախ եւ Սփյուռք հայ քրքին նկատմամբ իրենց նախանցախնդրությունը ավելի պիտի ծավալեն ու արմատացնեն Հետևաբար Սիրելի ներգաներ, այս մտածումներով եւ այս սպասումներով ես սաբահում բացված կհայտարարեմ Մեծիդանն գիլիգյո գաթողի գոսության գազմագերբաց 30-րդ քրքի ցուցահանդեսը ապրիկ 1000 ապրիկ